Զարման կառաջացրեց ինձ մոտ, որովհետև ձեր հարցում դուք նշում եք, միգուցե մամուլի ասուլիս տալը կամ հարցերին պատասխանելը, արդյոք դա ճնշում չի։ Գիտեք, խոսքը այստեղ գնում է պարոն Դավիթ Սանասարյանի մասին, ով, ինչպես գիտեք, 10 տարի շարունակ եղել է պայքարի մեջ, ենթարկվել է քրեական հետապնդումների մի քանի անգամ, գտնվել է նաև քրեակատարողական հիմնարկում, այս հեղափոխության առաջամարտիկ է եղել, առաջին իսկ օրվանից։ Եվ ինքը մեծ հետաքրքրություն կա այդ անձի նկատմամբ, իր նկատմամբ հանիրավի քրեական հետապնդման վերաբերյալ։ Ամեն օր մենք յուրաքանչյուրս բազմաթիվ տասնյակներով զանգեր ենք ստացնում լրատվական միջոցներից։ Եվ այստեղ ինչ ճնշման մասին կարող է խոսք գնալ, երբ որ նույն լրատվության, իսկ լրատվությունն էլ, այսպես ասած, սպասարկում է հանրության շահեր, որտեղ հանրությանն են այդ հարցերը հետաքրքրում։ Եվ հարցը այն է, որ մենք խնդիր տեսանք, որ պետք է իրականում մամուլի ասուլիս հրավիրենք և ձեզ հետաքրքրող բոլոր հարցերին պատասխանել, իսկ այսօր ներկա լրագրողներից պարզ դարձա, որ իրոք այնքան մեծ հետաքրքրություն կա, որ իրոք ճիշտ էր մեր այդ որոշումը, որ պետք էր դա։ Իսկ ինչ վերաբերում է ճնշման, ապա պարոն Դավիթ Սանասարյանը շատ ճիշտ նկատեց, որ նույն քրեակատարողական հիմնարկներ, նույնիսկ եթե տեսակցությունները անձանց սահմանափակվում և փակվում են, ապա այնտեղ անխթիր յուրաքանչյուր ժամի կարող են գնալ կոնֆիդենցիալ տեսակցել պաշտպանները, իսկ պաշտպանները չեն կարող այդ հարցերը չբարձրաձայնել, երբ որ հասարակությունը ունի դրա կարիքը։ Իսկ տվյալ դեպքում դուք բոլորը հստակ գիտեք, որ Դավիթ Սանասարյանի պարագայում հասարակությունը սպասում է արդարության, դա միանշանակ է, որտեղ անձը չի կարող այսպես հանիրավի քրեական հետապնդման ենթարկվի։ Այո, այստեղ ևս մեկ անգամ կարող եմ ասել, այո, ես ասել եմ, որ գործ է կարվում, ինչպես տեսակ պարոն Արթուր Վանեցյանն էլ անդրադարձավ, նշելով, որ արդեն 1 տարի է գործ չի կարվում, կուզենամ նաև, որ պարոն գլխավոր դատախազն ասի, թե թել ու ասեղն ինչ է արել այս 1 տարվա ընթացքում, իրեն պետք է այս հարցը ուղղվել, այսինքն մինչև 2018 թվականը կարվում էին այդ գործերը, ինչի վառ ապացույցն է, հա, որ մինչև հիմա հələ որոշ ինչպես չեն կարող ասել, ում է փոխանցել, ինչ է արել, բայց պարոն Սանասարյանն էլ նշեց, հա, մենք ունենք մի իրավիճակ, երբ որ գլխավոր դատախազը, ով փաստորեն դատավարական վերահսկողություն է իրականացվում այս գործի նկատմամբ, հենց դատախազության կողմից, մի դեպքում նշվում է, որ 1 տարի է երկրում գործեր չեն կարվում, այսինքն պարզ է, որ 1 տարի առաջ կարվել են, եւ այդ կարողներից ամենագլխավորը դեռևս պաշտոնավարում է, եւ այստեղ հակասություն կա այդ ասացների միջև։ Այո, ես շարունակում եմ պնդել, քանի որ ես տեսել եմ, որ իմ պաշտպանյալին հանիրավի են մեղադրում։ Ես տեսել եմ եւ ես արդեն նշեցի, թե ինչու, ինչից ելնելով եմ ես գտնում, որ նրա նկատմամբ այս մեղադրանքը շինծու էր։